ուսկված ընդ։ Որքան էլ այս ձեռքերը հմուտ լինեն ու քանի կյանք էլ փրկած լինեն, միևնույնն է, բժշկությունն այն ոլորտն է, որտեղ առանց համապատասխան սարքերի նույնիսկ այդ կյանքեր փրկող ձեռքերը երբեմն անկարող են դառնում։ Աշվի առնելով, որ Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի նյարդավիրաբուժության, թոքային և նորազնային վիրաբուժության և մի շարք այլ բաժանմունքներ միակն են Հայաստանում, այստեղ գրեթե միշտ կեր ծառնաբեռնված են աշխատում։ Ծանր պաթոլոգիաներ են, որոնք հետվիրատական շրջանում կարիք ունեն երկարատև արհեստական շնչառության օգնության, և այդ առումով մենք շատ նեղված ենք, խեղդված ենք, ասեմ, այդ արհեստական շնչառության ապարատների առկայության հետ կապված։ Թանկ, բայց խիստ անհրաժեշտ սարքավորումների կարիքը նման բեռ կրող բժշկական կենտրոնը հատկապես շատ ունի։ Կյանք ու թթվածին պարգևող սարքն անհրաժեշտություն էր, և աջակցությունը չուշացավ։ Մենք շատ այսօր ուրախ ենք, որ Grand Holding-ի սեփականատիրոջ Կարեն Վարդանյանի կողմից տրամադրված այդ լուրջ գումարային այդպիսի օժանդակության հաշվին մենք այսօր նվեր ենք ստացել 5 հատ ամենաբարձր որակի արհեստական շնչառության ապարատներ։ Քանի որ այդ 5 սարքերը արհեստական շնչառության գծային մեր ամբողջ հայրենի երեխաներին։ 52 միլիոն դրամ արժողությամբ սարքը վերջին դասի Համիլտոն սարքավորումներն արդեն բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում են։ Մահացության ցուցանիշի հետ վիրահատական բարդությունների նվազեցում, բուժօգնության արդյունավետության բարձրացում և օգնող ձեռք բժշկին։ Ահա այսպես են մասնագետները բնորոշում այս սարքը։ Հիվանդանոցը տարբեր տարիներին սեփական միջոցներով կարողացել են ձեռք բերել տարբեր արհեստական շնչառության 3 սարք, բայց ինչպես ասում են, նոր սերնդի տեխնիկան ժամանակից առաջ է ընկնում։ Նոր գերարդիական շվեյցարական սարքավորումների շնորհիվ մասնագետները հնարավորություն են ստացել բուժելու փոքրիկներին։ Այսօր հիվանդանոցում հյուրընկալվել է Grand Holding-ի սեփականատեր Կարեն Վարդանյանն ու ծանոթացել բժշկական սարքավորումներ արտադրող լավագույն ընկերության սարքերին։ Բարերարն անձամբ է շրջալ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում, ծանոթացել պայմաններին, զրուցել մասնագետների հետ և հետաքրքրվել հիվանդ երեխաների ճակատագրով։ Grand Holding-ի սեփականատիրոջը հետաքրքիր էր, թե ինչպես են արհեստական շնչառության համար նախատեսված սարքերը կյանքեր փրկում։ Դա ինտելիգենտ սարքերն են, որոնք հնարավորություն ունեն հասկանալ հիվանդը բավարար է շնչում, թե ոչ։ Եթե դրվում է մեկ ռեժիմ և սարքը զգում է, որ դա բավարար չի, ինքը փոխում է ռեժիմը։ Միջին նորական 30-ից 35 հիվանդի հետ աշխատող վերակենդանացման այս բաժանմունքի համար նման սարքավորումներն օդի ու ջրի պես են անհրաժեշտ։ Հիմա արդեն բժշկական կենտրոնում արհեստական շնչառության սարքերի համար հերթեր չեն լինի, ու շատ երեխաներ տարածիորեն կյանք կշնչեն։